Մինչև օգոստոսի 31-ը երկար սպասված շահավետ եռանկյուն ակցիայի շրջանակում ստացեք բացառիկ պայմաններ կաթսան, մարտկոցը և խողովակները միասին ձեռք բերելու համար։ Ողջույն, հարգարժան տիկնայք և պարոնայք, առաջին լրատվականի եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Այսօր տարածվեց Ադրբեջանի նախագահի օգնական Հիկմետ Հաջիևի հայտարարությունը իր հարցազրույցից թուրքական լրատվամիջոցներին։ Հաջիևն ասում է, որ Թուրքիայի շահերը Ադրբեջանի համար կարմիր գիծ են, այսինքն Ադրբեջանի համար Թուրքիայի շահերը, ինչպես ասում են, գլխի վրա տեղ ունեն։ Եվ հաջորդ նախադասությամբ խոսում է Հայաստանի հետ խաղաղության գործընթացից, ասելով, որ խաղաղության պայմանագիրը Հայաստանի հետ չի ստորագրվի, մինչև Հայաստանում սահմանադրությունը չփոխվի։ Եվ հույս ունեն Բաքվում, որ սահմանադրական ռեֆորմա Հայաստանում տեղից կշարժվի, ասում է Հաջիևը։ Այս ամենը կարելի է հասկանալ այնպես, որ Թուրքիայի կողմից այդ շտապողական քայլերը, որը արվում են, այնուամենայնիվ արգելակող ֆունկցիան իր վրա վերցրել է Ադրբեջանը, հաշվի առնելով այն, որ Թուրքիայում թիվ 1 ներդրողն է, հաշվի առնելով այն, որ ունի քաղաքական ազդեցություն բազմաթիվ ազգայնական կամ ծայրահեղ ազգայնական մանր-մունր կազմակերպությունների վրա, որոնք ազդում են ներքաղաքական բալանսի վրա։ Բացի դրանից էլ այո, թուրքական իստեբլիշմենտի այդ սենտիմենտները Ադրբեջանի նկատմամբ ևս օգտագործվում են իրենց կամքը թելադրելու համար։ Փորձենք հասկանալ այնուամենայնիվ այս ամենը ինչ է մեզ խոստանում, եւ այդ նպատակով ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել մեր տաղավարում, սիրով ուզում եմ ներկայացնել, մեր հյուրն է քաղաքագետ, հայկական խորհուրդ կազմակերպության փորձագետ Սամվել Մելիքսեթյանը, բարև եք եկել, պարոն Մելիքսեթյան, ուրախ եմ ձեզ նորից տեսնել, շնորհակալ եմ հրավերս ընդունելու։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Մելիքսեթյան, ահա մենք ունենք այսպիսի հայտարարություն, զուգահեռ սյուժեով Հայաստանում կան ներքաղաքական զարգացումներ կապված նորընտիր խորհրդարանի աշխատանքների մեկնարկի հետ, մենք լսում ենք հայտարարություններ, եւ այնինչ մենք քննարկում ենք ձեզ հետ միասին եւ քննարկենք, դա տեղի ունենում Հայաստան-Ռուսաստան պատմականորեն աննախադեպ ճգնաժամի պայմաններում, միջպետական հարաբերություններում, համեցեք։ Առաջի մասով ադրբեջանա-թուրքական հարաբերությունների ու նաև հայ-ադրբեջանական կարգավորման, իհարկե Ադրբեջանի դիրքորոշումը վճռորոշ է, որ մինչև հիմա հայ-թուրքական սահմանն է փակ, դիվանագիտական հարաբերություններ չկան եւ այլն, եւ Ադրբեջանը փորձում է այս լծակը մինչև վերջ օգտագործել, որպեսզի հասնի իր նպատակներին, հա, այդ նպատակները դե գիտեք հայտարարված դա սահմանադրության նախաբանի սահմանադրության տեքստից նախաբանի հանումն է եւ ադրբեջանական կողմը այս պնդումը կրկնելով բազմաթիվ անգամ ինքը չի ուզում այս կետից հրաժարվել, դիտարկում է դա որպես տարածքային պահանջ իր նկատմամբ եւ այլն, հա, այսինքն ինչ-ինչ պատճառներով այս կետը մնում է, Ադրբեջանը պահպանում է իր ազդեցությունը Թուրքիայի վրա այս հարցում եւ ես կասեի սա ոչ թե թուրքական իստեբլիշմենտի խնդիրն է, Թուրքիայում շատ ավելի նեղ շրջանակ է, որ այս աջակցությունը ցուցաբերում է եւ կարելի ասել նույնիսկ մի մարդ դա Թուրքիայի նախագահն է, Էրդողանն է, ով ունի անձնական ավելի շատ հարաբերություններ նաեւ Ադրբեջանի ղեկավարության հետ եւ այստեղ այս գործոնը, անձնական գործոնը կարծում եմ շատ կարեւոր է, որովհետեւ թուրքական
վերլուծական դաշտի ներկայացուցիչները, դիվանագիտական դաշտի ներկայացուցիչները, ում հետ նաև հանդիպումների եւ քննարկումների ես մասնակցել եմ, իրենք բոլորը բավականին, այսպես ասած, եթե չասել քննադատաբար, ապա կարծում են, որ պետք է հայ-թուրքական կարգավորումը անկախ լինի այս գործընթացից, հայ-ադրբեջանականից եւ համարում են, որ հիմա Հարավային Կովկասում պատմական իրավիճակ է եւ պետք է այդ պատմական իրավիճակը օգտագործել, բարձրավոր Թուրքիան այստեղ իր շահերն ունի, դա Ռուսաստանի դիրքերի թույլատումն է, բայց նաեւ այս հայ-թուրքական կնճիռը եւ այս հայ-թուրքական խնդիրը, հա, որ իրենց համար տարբեր պատճառներով նույնպես խնդիր է, ռեպուտացիոն խնդիր է, Թուրքիայի գլխից կախված, հա, իրենց միշտ հիշեցնում են ցեղասպանության մասին, չկարգավորված հարաբերությունների, վերջին սահմանի փակ Եվրոպայում եւ այլն, եւ իրենք էլ են հասկանում, քանի որ նաեւ Թուրքիայում ավելի բաց, այսպես ասած, միջավայր է եւ Թուրքիայում նաեւ իրենց պատմությանը սկսել են վերջին 10-20 տարիներում այնուամենայնիվ վերանայել եւ այլ ձևով նայել։ Ես նաեւ նկատում եմ որոշակի ինչ-որ մեղքի կամ մեղավորության զգացում բազմաթիվ թուրք նաեւ փորձագետների մոտ, այսինքն ես չեմ նկատել դեռ եթե ծայրահեղ ազգայնական շրջանակների մասին չի խոսքը, եւ որ մարդիկ փորձեն ուղիղ կերպով շղթել ցեղասպանությունը կամ պատմական այդ 20-րդ դարի սկզբի պատմական իրադարձությունները եւ ես կարծում եմ բազմաթիվ ես սա ասել եմ իհարկե մենք հիմա խնդիր ունենք ինչ արագությամբ ենք անցնելու այս փուլերը բայց որ մենք այս փուլերը հաղթահարեցինք ես կարծում եմ միջաժամկետ եւ երկարաժամկետ ապագայում Թուրքիայի հետ մենք ունենք տարածաշրջանում ամենալավ հարաբերություններից մեկ առնվազն ունենալու հեռանկարը եւ իհարկե այստեղ այս ժամանակն է շատ կարեւոր իհարկե նաեւ Հայաստանն էլ իր դիրքորոշումն ասել է որ պատրաստ է գնալ կարգավորման անկախ այս դրամաբանություններից հայ-ադրբեջանական եւ հայ-թուրքական գործընթացները տարանջատել Հիմա խնդիրը Թուրքիայում է կարողանա արդյոք Թուրքիան դուրս գալ այդ դրամաբանությունից գնալ գորը մասնակի ինչ-որ լուծումների, հա դուք գիտեք Թուրքիան արդեն սկսել է երկաթուղու այդ ակյակա Հայաստանի սահման հատվածի վերականգնումը, իրենք այդ 11 կիլոմետրն է մնացել, որ մենք ունենանք մինչև Հայաստանի սահման գործող երկաթուղի թուրքական կողմից Նայելով հայկական կողմի հատվածը մի քիչ ավելի փոքր է, աշխատանքների ծավալը բավականին մոտ են, ես կարծում եմ ամենաշատը դա, ասենք, մի տարի ժամկետն է, որ իրենք բոլոր աշխատանքները կավարտեն եւ մենք կունենանք պատրաստ երկաթուղային անցակետ սահմանին, հետեւաբար այս ժամկետում հետաքրքիր է ինչ է լինելու, ինչ զարգացումներ են լինելու։ Ես կարծում եմ մեծ ժամկետը, եթե դիտարկենք տեխնիկապես հնարավոր է արդյոք, որ Հայաստանում նոր սահմանադրության հանրաքվեն լինի այդ ժամկետում կարծում եմ ոչ, որովհետև դուք գիտեք մեր խորհրդանական ուժերը այդ հարցում ունեն կտրուկ տարաձայնություններ եւ քանի որ մեր խորհրդանական ուժերը դարձրել են հայ-ադրբեջանական կարգավորումը իրենց հիմնական քաղաքական կապիտալը այդում հայ-ռուսական հարաբերությունների համատեքստում մինչև որ չփոխվի Մոսկվայի դիրքորոշումը առնվազն քաղաքական դաշտի մի մասը, հա, ընդդիմադիր ուժերը, իրենք համաձայնություն չեն տա սահմանադրական փոփոխությունների, այսինքն նոր սահմանադրության այդ հանրաքվեի ինիցիացիայի, հետևաբար այս գործընթացը կանգնած է լինելու ու սա մարտահրավեր է, հա, որոշակիորեն, իհարկե դուք գիտեք նաև հայ-ադրբեջանական հարաբերություններում եւ տարբեր քննարկումներում այս մոդելը կա, որ ինչպես Ռուսաստանը եւ Ճապոնիան չեն ունեցել խորհրդային միությունը դեռ խաղաղության պայմանագիր չեն ունեցել, բայց ունեցել են առևտրատնտեսական, այո, եւ այլ հարաբերություններ։ Հնարավոր է այս մոդելը աշխատի ու իհարկե մեծ վստահությամբ կարելի է ասել պատկերացրեք մենք թրիպը կառուցում ենք այդ երկաթուղները եւ Ադրբեջանը ասում է չէ մինչեւ սահմանադրությունը չփոխվի ես այդ ճանապարհով չեմ գնալու դա абսուրդի ժանրից է հետեւաբար այլ զարգացումներ իհարկե լինելու են այսինքն դա հենց կոմունիկացիաներն են դա առևտրատնտեսական հարաբերություններն են Ադրբեջանի հետ գուցե նույնիսկ դիվանագիտական հարաբերությունները սկզբնական փուլում միջնորդավորված այսինքն Վրաստանում կամ այլ դիվանագիտական դեսպանատների տարածքներում Հայաստանում կամ Վրաստանում բայց
Սա չի նշանակում, որ հայ-ադրբեջանական կարգավորումը գնում է փակուղի, բայց ես բազմաթիվ անգամ նաև ձեր եթերում ասել եմ, որ մենք ուղղակի ժամանակ ենք կորցնում եւ երկու մոտեցում կարող է լինել խաղաղության գործընթացի, այս ֆորմալ մոտեցումը, որ մինչեւ որ չստորագրենք խաղաղության պայմանագիրը, հա, ինչ որ պահանջ կա Ադրբեջանի կողմից, որ իրենց համար նաև կարևոր ռեպուտացիոն գործոն է, մինչեւ չստորագրենք չի լինելու, հա, այս խաղաղության պայմանագիրը, մինչեւ սահմանադրությունը չփոխվի, բայց եթե խնդիրը հենց սահմանադրության նախաբանն է, լավ, ենթադրենք մենք ունենք միջավայր, չէ, քաղաքական հայ-ադրբեջանական հարաբերություններ եւ ունենք Հայաստանի բնակչությունը, ում պետք է դու ապացուցես, որ իսկապես գնում ես խաղաղության գործընթացի, որովհետեւ ադրբեջանական տեսակետից այնպիսի տպավորություն է, որ պատերազմի կամ խաղաղություն չցանկացող կողմը Հայաստանն է, ու Հայաստանի ժողովուրդը պետք է ապացուցի, որ ինքը չի ուզում, որ պատերազմ լինի կամ պատրաստ է խաղաղության, սրանք շատ խնդրի պարզեցում են։ Նույն մտավախությունները մենք կարող ենք ունենալ Ադրբեջանից եւ պահանջել նույն երաշխիքները, հա։ Իրենք նայում են ավելի շատ անցյալին, իմ կարծիքով շատ ավելի կարեւոր է ապագան, հա, ինչ գործընթացներ ենք մենք ունենալու։ Եվ այս առումով, եթե մենք ստորագրենք պայմանագիրը խաղաղության, եթե զարգացնենք մեր հարաբերությունները, դրանից ավելի նպաստավոր միջավայր, որպեսզի նաեւ թերահավատներին եւ Հայաստանում եւ նաեւ Ադրբեջանում ապացուցենք, որ մենք առաջ ենք գնում, ու հետագայում նաեւ այս պրոբլեմատիկ հարցերը լուծել, հա, ավելի հեշտ կլինի սկսել հանրակրվեն, ավելի հեշտ կլինի այդ հանրակրվեում համոզիչ հաղթանակ տանել, այսինքն մարդկանց համոզել, որ այս հակառակ կողմը անցալում է այս կետը որպես խնդրահարույց, եթե մենք իսկապես խնդիր չունենք, որ այս որոշումները որ կայացվել են անցյալում եւ նաեւ սահմանադրության մեջ իրենք դուք գիտեք, որևէ իրավական ուժ չունեն, այսինքն զուտ սիմվոլիկ հղումներ են, որ ինչ որ հայրենասիրական, այսպես ասած, մղումներով դրել են տեքստի մեջ, որ տենց ավելի լավ լինի, հա։ Եթե մենք սրա հետ խնդիր չունենք, ինձ կարծիքով Հայաստանի ժողովրդին ավելի հեշտ կլինի այս դեպքում համոզել, քան այ անվերջ նմանատիպ պահանջներով, ինքը իհարկե չի կանգնեցնում այս գործընթացը, բայց ինքը որոշակիորեն թունավորում է այս գործընթացը եւ նպաստավոր միջավայր է ստեղծում նաեւ տարբեր սպեկուլյացիաներին ու խորհրդարանում քննարկումները դուք գիտեք այնտեղ բավականին կարծում եմ հիմնավոր կերպով թեև դա մանիպուլյատիվ միտումը մանիպուլյատիվ էր բայց հարցադրումը հիմնավոր էր որ 4 տարի մենք ունենք այդ հայ-թուրքական հանձնաժողովը հա եւ առաջընթաց չկա ու այսպիսի հարցադրումները իրանք լեգիտիմ են հա այսինքն շատ կարեւոր է որ հասկանալ որ կան պահանջներ եւ այստեղ կարեւոր են որ լինի առաջընթաց, լինեն լուծումներ եւ մենք չկորցնենք ժամանակ։ Քանի որ կա նաեւ Ռուսաստանի գործոնը եւ հիմա Հայաստանը այս առումով շատ բան վիճակում է հայտնվել, հա, բավականին խնդրահարույց վիճակում եւ որ դեռ կարգավորված չեն հարաբերությունները Ադրբեջանի հետ, փակ է սահմանը Թուրքիայի հետ եւ ինքը հետխորհրդային տարածաշրջանում ես կասեի ամենահամարձակ քայլերն է ձեռնարկում նաև ռուսական, այսպես ասած, փորձերին պահպանել իր ազդեցությունը ոչ միայն Հայաստանում, այլ հետխորհրդային տարածաշրջանում, այնպես ինչպես եղել է մինչև 2022 թվականը, մինչև Ուկրաինայի ներխուժումը, եւ այստեղ Հայաստանը աջակցության կարիք ունի եւ այս կարգավորումները հայ-թուրքական, հայ-ադրբեջանական դրան կարող են նպաստել, հա։ Դա հաջորդ հարցը որ Պարոն Ալեքսանյան, տեսեք Կարկանեմ, որ մենք այսինչ քննարկում ենք, այս ամենը քննարկում ենք Հայաստան-Ռուսաստան միջպետական հարաբերություններում այս պատմականորեն աննախադեպ ճգնաժամի ֆոնին։ Ըստ էության Հայաստանը հաշիվները մաքրել է ՀԱՊԿ-ի հետ դե ֆակտո, միայն պահպանելով դե յուրե անդամակցությունը, այն էլ պահպանել է, որովհետև հիմա մաքրում է հարաբերությունները, հաշիվները ԵԱՏՄ-ի հետ։ Մենք տեսնում ենք, չնայած վարչապետը հարցական նշանով է այդ նախադասությունն ասում, մեռած է ԵԱՏՄ-ն թե ոչ, բայց մի կազմակերպություն, որտեղ տոննաներով փաստաթուղթ է ստորագրում, բայց ասենք մի աննորմալ կարող է առավոտ թարսվոտից զարթնել ու ասել այ դու դուրս չես գալիս փագեք ու քո մոտ ճիճու, չգիտեմ, բակտերիա, վիրուս,
եւ այլ ինչ ասես գտնում են նույնիսկ չհասած բերքի մեջ, որ ասենք խաղողի, որը դեռ նոր պետք է հասնի, իրենք չեն էլ թաքցնում իրականում այդ դրա կոմեդիկ, հա, որ սարկազմը, ցինիզմը այդ ամեն ինչ։ Հիմա այս ամենը գնում է դրան զուգահեռ սյուժեով եւ հիմա արդեն այդ դե ֆակտո չկանք, դե յուրե կանք այս ստատուս քվոն փոփոխվելու միտում էլ կա, ամենայն դեպս նոյեմբերին ռուսները մտադիր են Հայաստանի անդամակցության հարցը բարձրացնել, չգիտեմ, ձայնի իրավունքից զրկել, Ռուսաստանի ներկայացուցիչն էլ ասում է, այո, բայց դրա համար կոնսենսուս ապերից բան եւ այլն։ Համեցեք։ Դեք ես այս process-ը դիտարկում եմ ոչ միայն որպես հայ-ռուսական հարաբերություններ, այլ որպես Ռուսաստանի ընդհանուր դիրքերի թուլացման գործընթաց այդ խորհրդային տարածաշրջանում, որտեղ ակնհայտ է, որ բոլոր պետությունները, խոսքը միայն Հայաստանի մասին չի, զգալիորեն փոխել են իրենց քաղաքականությունը Ռուսաստանի նկատմամբ։ Ուղղակի Հայաստանի դեպքում կախվածություններ աննախադեպ մինչև այս գործընթացը ոչ մի հետխորհրդային պետությունի բացառություն եւ Բելարուսի, թե որոշ հարցերում նույնիսկ Բելարուսը Հայաստանի նման կախված չէր Ռուսաստանից եւ նաեւ ոչ մի պետության շուրջ այսպիսի դրամատիկ փոփոխություններ ինչպես Հայաստանի շուրջ տեղի չեն ունեցել, բայց իրական գործընթացները նույնն են։ Դուք կարող եք գնալ կենտրոնական Ասիա եւ այնտեղ բացի Տաջիկստանից եւ Ղրղստանից, հա, որոնք բավականին այդ պերիֆերիկ են, ռեսուրսների առումով աղքատ են, բոլոր այն պետությունները Ղազախստան, Ուզբեկստան, Թուրքմենստան, որ ունեն ռեսուրսներ եւ ձգտում են այլընտրանքների, իրենք գնացել են այդպիսի զարգացումների։ Ղազախստանը դուք գիտեք զարգացնում է իր հարաբերությունը Եվրոմիության հետ, ԱՄՆ-ի հետ, նույն այդ հազվագյուտ հողային մետաղների հարցերում է դա անում, քաղաքական տարբեր ֆորմատների մեջ է մտնում եւ Ղազախստանի առաջնորդը մի քանի շաբաթ առաջ, հա, հուլիսի 25-ին Օմսկում հանդիպման ժամանակ ուղիղ նշեց, որ իր արևմտյան գործընկերները, հա, եվրոպացիները եւ ամերիկացիները նաև այդ հարցադրումն են տալիս, որ պատերազմը պետք է ավարտի եւ ինքը փոխանցում է նույնիսկ այդ ուղերձը, հա, եւ շատ հետաքրքիր էր։ Այսպես ինչպես հիմա խոսում են հետխորհրդային երկրների առավել, այսպես ասեմ, սուբյեկտային առաջնորդները, դա Ղազախստանն է, Հայաստանի իշխանություններն են, նաև Ադրբեջանի նախագահը, Ուզբեկստանը միշտ այդ անկախություն ունեցել է իր արտաքին քաղաքականության եւ միշտ ընդգծված այդ կարմիր գծերը գծել է։ Նախկինում այսպեսի բան չի եղել, հա, միանգամից առավել եւս, որ բոլորը դուք նույնիսկ կարող եք հիշել, որ տաջիկ լեզվի հետ կապված, ռուսերենի եւ տաջիկերենի հետ մի 2 տարի առաջ Տաջիկստանի նախագահը, որ դեռ խորհրդային այդ ուշ շրջաններից է, հա, քաղաքական գործիչ եւ տասնամյակներով չի փոխվում նախագահ, այո, եւ Ռուսաստանի հետ նույնպես բավականին լոյալ հարաբերություններ ուներ, բավականին երկար լեկցիա էր կարդում, որ ռուսերենը չպետք է ճնշի այդ լեզուները եւ այլն, այսինքն նույնիսկ այս դեպքում մենք ունենք փոփոխություն եւ պարզ է, որ Ռուսաստանի համար սա բավականին դիսկոմֆորտ մեղմ ասած իրավիճակ է, դիսկոմֆորտը մենք տեսնում ենք Ռուսաստանի նախագահի դեմքին, որ իրեն այդպիսի հայտարարություններ ասում են։ Եվ Ռուսաստանը հիմա փորձում է այս գործընթացի վրա ինչ-որ ձևով ազդել եւ Հայաստանի հետ ինչ կատարվում է, դա հենց բոլորի վրա ազդելու մարտավարության մաս է, հա, որովհետև Հայաստանը այդ ցուցադրական վիտրինան է, որտեղ այդ ճնշումները եթե հաջողության հասնեն, ինքը ամենաթույլ օղակն է իրենց տեսակետից, ինքը ունի ավելի շատ կախվածություններ եւ իր հետ ավելի հեշտ է այս ճնշումների լեզվով խոսելը եւ իրենք փորձում են սա դեմոնստրատիվ օրինակ դարձնել, որ Ռուսաստանի հետ պետք է ինչ-որ այլ ձևով խոսել, որ Ռուսաստանի շահերը պետք է նկատի ունենալ եւ որ պետք է սահմանափակել արտաքին ակտիվությունը այլ սուբյեկտների հետ, հա, Եվրոմիության հետ, առաջին հերթին եւ Միացյալ Նահանգների։ Ու ես վստահ եմ, որ իհարկե Ռուսաստանը ինչպես այս նաև հապկի հետ կապված հայտարարությունից եւ այլ հայտարարություններից Ռուսաստանը շարունակելու է այս ճնշումների քաղաքականությունը Հայաստանին տնտեսապես խեղդելու, մինչեւ որ չհասնի իր քաղաքական նպատակների։
Եվ այստեղ մեզ ապագայում սպասում են գազի գների հետ կապված գործընթացները եւ հապկի ինչ որ ձևով վերադառնալու, հա, որովհետեւ այս հայտարարությունները նրա մասին են, որ դուք պետք է կամ վերադառնաք, կամ էլի ինչ որ սանկցիաներ են լինելու, հա։ Եվ սահմանափակել նաեւ հարաբերությունները Եվրոմիության հետ, ինչը նույնպես կարևոր է Ռուսաստանի համար։ Ես կարծում եմ, եթե Հայաստանը ենթարկվի այս շանտաժին, մենք կորցնելու ենք մեր վստահության վերջին, այսպես ասած, կապիտալը Եվրոմիության հետ, որտեղ մինչև հիմա հիշում են 2013 թվականի սեպտեմբերի 3-ը, հա, եւ ասոցիացիայի հետ շրջադարձը, որ կատարեց Սերժ Սարգսյանի իշխանությունը, եւ չեն բարելավելու մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, որովհետեւ Ռուսաստանի հետ այս ձևաչափով հարաբերությունները իրենք ավելի պրոբլեմատիկ են։ Ռուսաստանը անվտանգության երաշխիք չի, ինչքան մեզ են համոզել, որովհետեւ նաեւ մեր վերլուծական դաշտում մինչև հիմա հանդիպում է թես, որ ասենք եթե Թուրքիան կամ Ադրբեջանը հարձակվեն Հայաստանի վրա, ռուսական բազան ինչ որ ձևով աշխատելու եւ պաշտպանելու է Հայաստանը, դա ասենք 2022 թվականի պատմությունից հետո 23 թվականի պատմությունից հետո սահմանային ընդհանրությունից հետո գիտական ֆանտաստիկայի ոլորտից է։ Այո, բայց այո, այս շատ հետաքրքիր ակնկալումները որ կան, սա օբյեկտիվ գործընթաց է, որ Հայաստանի աննախադեպ կախվածությունը, Հայաստանը հիմա փորձում է դրանից դուրս գալ եւ սա բխում է Հայաստանի շահերից ու Հայաստանը ինչ քայլեր է անի զիջողական, դրանք Հայաստանի շահերի տեսակետից շատ ավելի մեծ վնաս են լինելու, ինչպես 2013 թվականի որոշումը, ինչպես իրանական գազի այդ գազատարի որոշումը 2005 թվականին, հա, ինչպես 90-ականներին այն որոշումը, որ կարելի է ռուսական ուժին ապավինելով Լեռնային Ղարաբաղում սառեցնել կոնֆլիկտը, չգնալ լուծումների եւ ապագայում վստահ լինել, որ ինչ որ ձեւ Ռուսաստանը մեզ կօգնի։ Այսինքն մենք հիմա այդ նույն խնդիրները, նույն սխալները, որ արել են 90-ականներին, 2000-ականներին, կարող են կրկնել նույն սխալը, վատթարացնելով այն հարաբերությունները, որ ունենք Արևմուտքի հետ, ու որոնք նույնպես աննախադեպ զարգացած են այս փուլում, եւ չստանալով ոչինչ, ինչպես եղել է 90-ականների վերջին եւ 2000-ականների։ Եվ զրկվելով ամեն ինչ։ Այո։ Պարոն Մելիքսյան, Ադրբեջանի նախագահը նախորդին մեկնեց Ղարաբաղստան եւ հանդիպում ոչ ֆորմալ տեղի ունեցավ կենտրոնասիական հնգյակի հետ, որոնցից 4-ը թյուրքական պետություններ են եւ ըստ էության այդ ռազմավարական պայմանավորվածությունները, որոնք ձեռք բերվեցին, լիովին տեղավորվում են ձևավորվող Միջին Միջանցքի ռազմավարական տրամաբանության մեջ եւ տարօրինակ էլ կլիներ, եթե դա տեղի չունենար։ Դրանով իսկ Ադրբեջանն ըստ էության մեր տարածաշրջանը պրոյեկցում է դեպի Կենտրոնական Ասիա իր աշխարհագրական դիրքի վրա հենվելով եւ օգտագործելով։ Արդյոք չի նշանակում, որ Հայաստանն ու Վրաստանն էլ այդ պրոյեկցումը պետք է իրականացնեն դեպի արևմուտքի վերջո այդ Միջին Միջանցքը գնում է դեպի Մեծ Եվրոպա, մեր տարածաշրջանից հետո։ Համեցեք։ Ես կարծում եմ իհարկե Ադրբեջանը նախ Ադրբեջանի համար սրանք ստրատեգիական ծրագրեր են, որովհետև դուք գիտեք Ադրբեջանի տնտեսությունը վերջին 10-ամյակում գրեթե աճ չի արձանագրել, այսինքն որակային ստագնացիայի մեջ է եւ այս իրավիճակը մոտ 10 տարիներում կանխատեսվում է, որ շարունակվելու է եւ ավելի արագ հնայի աճ լինելու է Հայաստանում եւ Վրաստանում եւ մոտ 10 տարի հետո այդ առումով մենք զգալի ավելի բարձր ենք լինելու Ադրբեջանի Վրաստան առաջատար, հա, այդ ըստ պրոգնոզների առաջին երկիրն է լինելու, հետո Հայաստանը, հետո զգալի ավելի ցածր դիրքում Ադրբեջանը, ու Ադրբեջանում դա սա հասկանում են իհարկե եւ փորձում են ինչ-որ նոր ռազմավարական ծրագրեր մշակել, որտեղ իրենք կարող են փոխել նաեւ երկրի աշխարհագրությունը եւ նպաստել այդ միջազգային առևտրի տրանզիտների իրենց տարածքով անցնելը եւ իրենց տնտեսության աջակցելը։ Հիմա ինչքանով սա կստացվի, իհարկե այդ նպատակը հստակ է, ինչքանով սա կստացվի, կախված է իհարկե տարբեր գործոններից, ու այդտեղ կա Կասպից ծովի խնդիրը, կա Կենտրոնական Ասիայի երկրների խնդիրը, կա Ռուսաստանի ազդեցության խնդիրը,
Բայց այնուամենայնիվ նաև այստեղ շատ կարևոր խնդիր է նաև հայ-ադրբեջանական խաղաղության գործընթացը եւ պետք է հասկանալ, որ սա էլ է պատճառներից մեկը, ինչու Ադրբեջանը երկարաժամկետ առումով շահագրգռված է, որ այդ հարաբերությունները լուծված լինեն եւ Հարավային Կովկասը ամբողջությամբ դառնա այդ այլընտրանքը, հա, որովհետեւ մենք շատ փոքր ռեգիոն ենք, շատ խնդրահարույց ենք նաեւ, եթե ենթադրում ենք կոնֆլիկտային զարգացումներ, ասենք հայ-ադրբեջանականը կամ միայն Վրաստանն է, վրացական երկաթուղիները, որ անցնում են այդ ռուսական օկուպացիոն զոնի գոտուց մոտ 8 կիլոմետր հեռավորության վրա, հա, այդ Հարավային Օսեթիայի վարչական սահմանից, իրենք կարող են լրջագույն խոչընդոտ լինել, հա։ Հետևաբար պետք է ամբողջ ռեգիոնը ստաբիլ լինի, կայուն լինի եւ տարբեր այլընտրանքներ ունենա տարբեր զարգացումների դեպքում։ Այս առումով իհարկե շատ կարևոր է, որ այդ կայունությունը լինի եւ շատ կարևոր է, որ մենք էլ դիրքավորում ենք այս ծրագրերի մեջ ու դրանցից մեկը իհարկե այդ նախագծերից դա TRIP նախագիծն է, բայց ինչպես գիտեք, բազմաթիվ ձեր տաղավարում նաև խոսել ենք հյուսիսային ճանապարհի մասին, ավտոմոբիլային ճանապարհի մասին, երկաթուղու, իհարկե Ամերիկայի եւ Իրանի կոնֆլիկտի ավարտը կարող էր նպաստել զգալիորեն նրան, որ Վրաստանը եւ Հայաստանը դառնային Իրանի համար կարևորագույն այլընտրանք դեպի հյուսիս եւ միշտ պատմականորեն այս երկաթուղին, հա, որ Ջուլֆայից գալիս է դեպի Սևծով, Իրանի համար շատ կարևոր դեր է խաղացել դեռ խորհրդային տարիներին, ինքը շատ խոշորագույն ցամաքային նավահանգիստն է եղել Իրանում եւ նույնիսկ Եվրոպայի եւ Սկանդինավյան երկրների հետ առևտուրը իրականացվում էր այդ ուղղությամբ, հա։ Այսինքն սա էլ շատ կարևոր է, այս առումով մեր Հայաստանը, Վրաստանը ունեն որոշ կոմբինացիաներ, երբ որ իրանք են մտնում մի ալտերնատիվների մեջ, Ադրբեջանը այդ միջին միջանցքի տրամաբանությամբ, հյուսիս-հարավի տրամաբանությամբ է կարևոր, Թուրքիան է նոր հնարավորություններ ստանալու, նաև Իրանի միջոցով Հնդկական օվկիանոսի հետ կապնվելու եւ նախկինում Թուրքիայի համար սա կարևոր նպատակ էր միջալոց, իրենք նույնիսկ ծրագրավորում էին բանից, հա, Բայազեդ, մինչև Բայազեդ երկաթուղի քաշել եւ բերել միացնել Ջուրֆային իրանական տարածքով, նաև այսպիսի ծրագրեր կար նախկինում երկաթուղային։ Մի խոսքով բոլորը հասկանում են, որ առաջինը մեր տարածաշրջանը թեր զարգացած է կոմունիկացիաների առումով, դուք կարող եք բացել օրինակ կոմունիկացիաների քարտեզները Եվրոպայում եւ խտությունը ուղղակի այնտեղ այնքան ակտիվ է, որ ամբողջ այդ կոմունիկացիաների գիծն աղոտակին դու չես տենում քաղաքների անունը կամ այլ անվանումներ, գետերը չես տեսնում մեր տարածաշրջանում, սենց ինչ որ գծեր են ու դատարկություն, հա, մեծ։ Այսինքն մենք ահագին զարգանալու տեղ ունենք ու եթե ենթադրում ենք, որ առաջին անգամ մի քանի դարվա մեջ ռեգիոնը իսկապես բացվում են բոլոր սահմանները, մենք նոր հնարավորություններ ենք ունենալու, որոնցից զրկված ենք եղել միջնադարից, հա, որովհետև այս տարածաշրջանով վերջին մի քանի դարերում անցել են ավելի շատ բաժանարար գծեր, երբ որ սահմանից այն կողմ եղել են ինչ որ այլ կոմունիկացիաներ, այս կողմ եղել են Մոսկվայի եւ ինչ որ, հա, Ռուսաստանի հետ կապող տրամաբանությամբ է զարգացվել, հա, բոլոր ճանապարհները գալիս են Թբիլիսից ճյուղավորվում էին տարբեր ուղղությունները, որովհետև կառավարման կետը Թբիլիսին էր։ Այ հիմա մենք գեներալ գուբերնատորի նստավայր, հետո Զակավկազկի военный округ եւ այլն։ Իսկ հիմա հնարավորություն ունենք բացել բոլոր սահմանները եւ բոլոր ուղղություններով այդ մեր բաները ուղղել, հա, ճանապարհները, կապերը ստեղծել ու Հայաստանի համար սա շատ կարևոր իհարկե գործընթաց է։ Ու իհարկե Հայաստանում այդ առումով նաև մենք չունենք երկարաժամկետ ռազմավարություն, ինչ ենք ցանկանում, որովհետև մի այսպիսի մոտեցումներ կա, որ միացնենք, այսպես ասած, մոտեցող կետերին մեր կոմունիկացիաները, այսինքն ինչ որ կետ հասնում է Մեղրի, այդտեղ միացնում ենք, ինքը դառնում է միջին միջանցքի մաս, ինչ որ կետ հյուսիսում միացնում ենք Կայանն ու Ախորիկը դառնում է էլի արևելք-արևելմուտքի միջին միջանցքի մաս, հետո Վրաստանը Իրանի հետ եւ այլն։ Բայց պետք է հասկանալ, որ մենք նաև ներքին կոմունիկացիաների խնդիր ունենք, այսինքն մեր ներքին արտադրանքը պետք է էֆեկտիվ ու մարդկանց այդ տեղափոխումը էֆեկտիվ լինի։ Դուք գիտեք, մինչև հիմա մեր շրջանների մարզային հաղորդակցությունները շատ վատ վիճակում են։ Նույնիսկ այն ուղղությունները, որտեղ մենք ունենք երկաթուղի, մենք չունենք ուղևորա փոխադրումներ, Երևան-Վարդենիս, Երևան-Ծաղկաձոր, ասենք, դուք գնացեք ցանկացած խոշոր երկիր եւ Ծաղկաձորը Հայաստանի խոշորագույն կուրորտն է փաստացի այդ առումով եւ հիմա մենք չունենք մոտ
10 կիլոմետր երկաթուղի պետք է կառուցվեր դեպի այդ բնակավայրը եւ մենք կարող ենք նստել գնացքով գնալ հասնել, հա։ Չկա, այսինքն կամ այնինչ կա դեպի շորժա օրինակ այս համառային գնացքները դուք կարող եք իրանց շանգոտվածության վիճակից հասկանալ ինչ կոմունիկացիա եւ ինչ որակի ծառայություններ են սրանք, այսինքն սա է շատ կարևոր խնդիր, որի մասին ցավոք սրտի մեզանում նույնպես չենք մտածում, մենք մեր ներքին այդ ռազմավարությունը չունենք ու կարծում եմ հիմա պատմական ուղղակի հնարավորություն է, որ այս ծրագրերով մենք կարող ենք ներդրումներ բերել Հայաստան, հա, այս քաղաքականացվածությունը նույնիսկ հա ինչ որ շատերն ասում են, որ մենք մտել ենք աշխարհակաղակական ինչ որ կոնֆլիկտի գոտի եւ մեզ դիրքավորել ենք որպես Ռուսաստանի դեմ ինչ որ ուժ, մենք նախ մեզ չենք դիրքավորել, որովհետեւ այս պայմաններում շատ բնական է, որ մենք ձգտում ենք այլ կապեր ունենալ եւ այլ հարաբերություններ ունենալ։ Հիմա Ռուսաստանն էլ ուզում է, որ դուք չունենաք, հիմա ինչ անենք։ Այո, եւ ժողովրդական ասացվածքի տրամաբանությամբ, հա, եղունգ ունես գլուխդ քորի, մենք պետք է մտածենք մեր մասին ու այս դեպքում իսկապես մեծագույն հնարավորություն է ներդրումներ բերել Հայաստան եւ որակայնորեն փոխել մեր ենթակառուցվածքների, այսպես ասած, վիճակը եւ որակը, ես կարծում եմ, որ պետքա սրա մասին էլ մտածել եւ պետքա կապիտալիզացնել նաեւ այս գործընթացը, որովհետեւ Հայաստանը սա անում է ոչ թե նրա համար, որ մտնի ինչ-որ աշխարհակաղակական մրցակցության մեջ, այլ որովհետև այդ դիրքավորումը, որ ինքը ունեցել է նախկինում, ինքը չի ապահովել Հայաստանի կենսական շահերը, ինքը բերել է կոնֆլիկտի սառեցման, ինչպես նշեցի, Հայաստանի բնակչության դեպոպուլյացիայի 1/3-ը լքել է Հայաստանը ուղղակի։ Հայաստանի անպաշտպանվածությանը, Հայաստանի կոնֆլիկտային հարաբերություններին իր երկու խոշոր հարևանների հետ, որոնք չենք լուծվել մենք այդ միջնորդությամբ։ Ու պետք է հասկանալ, որ այս իրավիճակը չի կարող հավերժ շարունակվել, որ Հայաստանի բնակչությունը հիմար կլինի ուղղակի, եթե ձգտի ինչ-ինչ պատճառներով չդիրքավորվել նաև այս գործընթացների մեջ։ Դիրքավորվելը ոչ թե որ մտնի եւ ասի ես պայքարում եմ Ռուսաստանի դեմ, հիմա գնալու եմ հարձակվելու եմ, Ղրիմը հետ եմ տալու Ուկրաինային եւ այլն, հա, աբսուրդ, կամ Հայաստանի տարածքը ծառայելու է որպես ինչ որ տարածք, որտեղ մարտական գործողություններ կարող են լինել, այլ պաշտպանել իր շահերը այս կոնկրետ հարցերում՝ կոմունիկացիա, գազատարներ, կառավարման որակ, անվտանգություն, ռազմատնտեսական համագործակցություն եւ այլն։ Շնորհակալ եմ, պարոն Ալեքսասյան, ձեր շատ կարևոր դիտարկումները եւ գնահատականները մեր հեռուստադիտողին ներկայացնելու եւ ձեր ժամանակից մեր եթերին հատկացնելու համար։ Հետևենք դեպքերի ընթացքին, այդ թվում նաեւ ձեր մասնակցությամբ, մինչ նոր հանդիպում եւ ամենայն բարիք։ Շնորհակալություն։ Մենք զրուցեցինք մեր գործընկեր, քաղաքագետ, հայկական խորհուրդ կազմակերպության փորձագետ Սամվել Մելիքսեթյանի հետ, լսեցինք իր դիտարկումները տարածաշրջանային զարգացումների, ինչպես նաև Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների շուրջ։ Խաղաղություն եւ բարի նոր ձեզ։